Շնորհավոր աղջիկ է կարճամետրաժ գեղարվեստական ֆիլմի տավուշյան ցուցադրությունը տեղի ունեցավ հունվարի 23-ին Իջևանում։ Ֆիլմն անդրադառնում է որոշումների կայացմանն ու ճակատագրական բարդ ընտրություններին, կենտրոնանալով Հայաստանում առկա ցավոտ սոցիալական խնդրի՝ սեռով պայմանավորված հղիության ընդհատման երևույթի վրա։ Ֆիլմը ստեղծվել է Հայաստանում Նիդեռլանդների թագավորության դեսպանատան աջակցությամբ։ Անչափ կարևոր է, որ յուրաքանչյուր հասարակությունում լինի հավասարություն։ Մենք որոշակի հետազոտություններ արեցինք և հասկացանք, որ 25 տարվա ընթացքում Հայաստանում արձանագրվել է սեռով պայմանավորված հղիության ընդհատման 80 000 դեպք։ Նպատակ ունեինք ֆիլմի միջոցով մարդկանց շրջանում պատասխանատվության զգացում ձևավորել, որպեսզի նման դեպքերում մարդիկ չլռեն, գիտակցեն՝ հասարակությունում որքան կարևոր են տղա երեխաները, նույնքան էլ կարևոր են աղջիկները։ Ֆիլմը հուզական և խորքային շեշտադրումներով ներկայացնում է ընտանեկան ճնշումների, հասարակությունում արմատավորված կարծրատիպերի և դրանց հետևանքով կայացվող ցավալի որոշումների իրական պատկերը։ Խնդիրը հատկապես սուր է Հայաստանի մարզերում, որտեղ նման դեպքերն առավել տեսանելի ու մտահոգիչ են։ Ֆիլմի առաջին դիտումից հետո ես ինքս նախաձեռնությամբ հանդես եկա, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի մարզերում, հատկապես մարզային բնակավայրերում ոչ միայն ցուցադրենք ֆիլմը, այլ նաև ունենանք կարևոր պանելային քննարկումներ ֆիլմի և խնդրի հետ կապված։ ԵՒ առաջին քննարկումներից մեկը կազմակերպել էինք Գեղարքունիքի մարզում, այս տարվա առաջին քննարկումը Տավուշի մարզում ենք կազմակերպել։ Շատ կարևորում եմ նաև այն հանգամանքը, որ շատ մեծ թվով քաղաքացիներ են այսօր մեզ հետ ներկա այս կարևոր քննարկմանը։ Ես վստահ եմ, որ ֆիլմի դիտումից և քննարկումից հետո կարծրատիպերը փոխվելու են, որոշակի հանգամանքներ հաղթահարվելու են, որովհետև դա է ցույց տալիս նաև մեր փորձը։ Ու ուզում եմ հատուկ շեշտադրել, որ իրականում շատ կարևոր է ոչ միայն մարդկանց համար, այլ նաև հենց մարդկանց հետ աշխատանքը, որովհետև մարդկանց հետ աշխատանքը հնարավորություն է տալիս նրանց ավելի խորությամբ դիտարկելու հենց իրենց վերաբերելի հարցերը և բնականաբար հաղթահարելու նաև դրանք։ Ցուցադրությանը հաջորդեց պանելային քննարկումը, որի ընթացքում արծարծվեցին թեմային վերաբերող մի շարք կարևոր հարցեր։ «Շնորհավոր աղջիկ է» ֆիլմը նպատակ ունի հանրային ուշադրություն հրավիրել սեռով պայմանավորված հղիության ընդհատման արատավոր երևույթի վրա, բացահայտելով դրա մարդկային, սոցիալական և բարոյական ծանր հետևանքները։ Ֆիլմի ուղերձն է՝ երեխայի սեռը չի կարող խլել նրա կյանքի իրավունքը։